Ողջույն բոլորին։ Ձեզ հետ է կրկին Գոհար Մանուկյանը։ Իմ շատ սիրելի հետևորդներ, այսօր ձեզ կպատմեմ, թե ինչպես կարող եք ունենալ YouTube ալիք։ Այստեղ հենց մտնում եք, սեղմում եք լավնի նկարի վրա, այնտեղ բերում է Սմինից account-ը ու այստեղ դնում եք պլյուս նշանը, պլյուսի վրա եք սեղմում։ Հիմնականում YouTube ալիքները բացում են mail-ով, այստեղ տալիս է երկու account, որը որ ցանկանաք բացել, հենց ներքևում գրված է создать аккаунт։ Այստեղ հարցնում է ձեզ для себя, կամ ձեզ համար եք բացում, կամ բիզնեսի համար։ Մենք հիմնականում կբացենք բիզնեսի համար։ Գրում ենք անուն ազգանունը։ Ես այստեղ կբացեմ իմ տղայիս համար՝ Մաքս Բաբայան։ Գնում ենք առաջ։ Ստեղ պետքա նշենք արդեն օր, ամիս, ամսաթիվ, 22-ը, հոկտեմբեր 2019, пол мужской։ Далее. Ահա, այստեղ կարող եք արդեն ընտրել այն mail-երը, որոնք որ ձեզ տալիս է Google-ը, կամ կարող եք հենց գրել ձերը։ Ես, քանի որ Մաքս Բաբայանը չունի mail.ru, ես կընտրեմ հենց այս առաջինը, և далее։ Պարոլը այստեղ կարող ենք արդեն գրել պարոլը։ Այստեղ գրելուց հետո էլի սեղմում ենք далее, գնում ենք առաջ։ Ահա, տեսեք, եղավ Մաքս Բաբայան, Մաքս Բաբայան 38@gmail.com, այստեղ արդեն նա կարգավորում է, գնում ենք առաջ։ Տեսեք, այստեղ տալիս է հարցումներ, որոնք որ կարող է և սախրանիտ լինել Google և YouTube-ում, կարող եք և չանել, այստեղ ես թողնում եմ այդպես, ոնց որ ինքը նշել է, որովհետև ինձ պետք է, որ նա լինի հայտնի։ Հիմա այսպես կարգավորվում է։ Ահա, տեսեք, և արդեն բացվեց Մաքս Բաբայանի էջը։ Սեղմում եմ M-ի վրա, դեռ նկար չունի նա, այստեղ տեսեք, գրված է Մաքս Բաբայան, այստեղ շնիկ իր mail-ը և այդպես мой канал, հիմա մտնում է мой канал, այստեղ создать канал արդեն կա, ուրեմն այստեղ հիմա կարող եմ ես ներբեռնել տեսանյութ։ Հենց սեղմում եք այս ձկան նման վիդեո տարբերակի վրա, տեսեք, բերում է հիմա բոլոր վիդեո տարբերակները, ես կներբեռնեմ նրա առաջին տեսանյութը, ենթադրենք սա։ Հիմա կտեսնեք ինչ շուտ կարգավորվի։ Այստեղ սեղմում ենք создать канал, և վերջ։ Տեսեք, այսպիսի նշան է բերում, հիմա սեղմում ենք загрузить, և արդեն մի քանի րոպեում նա կներբեռնվի տեսանյութը և արդեն Մաքս Բաբայանը կունենա իր էջը։ Տեսեք, շատ փոքրիկ տեսանյութ է, 1 վայրկյանանոց, դրա համար այսպես շուտ ներբեռնվեց։ Մոռացա այնտեղ գրեմ, որ կարող է կարգավորումներ տալ։ Տեսեք, այստեղ կարող եմ изменить անել։ Հիմա այստեղ կգրեմ Մաքս Բաբայան։ Այստեղ կարող եք դուք փակել լինկը, ով ուզենա տեսնի։ Հիմա սա բաց է բոլորի համար։ Սա մեկնաբանություններ։ Այստեղ կարող եք գրել ինչ որ ցանկանում եք կրկին։ Եվ սախրանիտ անել։ Հիմա կտեսնեք, որ այդ վիդեոն եղավ սախրանիտ։ Գրեցի Մաքս Բաբայան։ Նորից изменить պետք է արվի։ Լավ, կգրեմ ուղղակի Մաքս։ Սախրանիտ։ Եղավ։ Իսկ մնացած կարգավորումները իմ հաջորդատիվ տեսանյութերում դուք կարող եք տեսնել։ Ամեն հարցում կարող եմ ձեզ օգնել, որպեսզի ունենաք այսպիսի ալիքներ շատ։ Դե ինչ, ձեզ հետ էր Գոհար Մանուկյանը, մենք կրկին կհանդիպենք։ Пока։